Պարոն Մարգարյան, օրինակ երկրի կուսակցության համար, խմբակցության համար անակնկալ էր արդյոք կառավարության ղեկավարի փոփոխությունը։ Անակնկալ չէր, ճիշտ իմ կարծիքս է սա, մենք իհարկե չենք քննարկի այս հարցը, որովհետև ընդամենը երեք է հրաժարականը տրվել, չենք քննարկի, սա իմ կարծիքս է, որ անակնկալ չէր։ Այսինքն կար նման անհրաժեշտություն ըստ ձեզ։ Ճիշտ ասած այդ մասին եւ անդրադարձան բարբերաբար անդրադառնում են եւ մամուլը եւ կառավարության փոփոխության մասին անդրադարձավ նաեւ նախագահ Սերժ Սարգսյանը դեռ եթե չեմ սխալվում շուրջ մեկ ամիս առաջ Սերժ Սարգսյանը նաեւ ասաց որ կարող են իական փոփոխություններ լինել ցեզ համար այս հայտարարությունը վստահություններ շնչում է փոփոխություններ այլևս անհրաժեշտություն է կարելի ասել որ նաեւ ուշացած պետք է իրոք արմատական փոփոխություններ կատարել այսպես հնարավոր չի երբ մենք ուսումնասիրում ենք մեր երկրի սոցիալ տեսական վիճակը տեսնում ենք թե ինչ կատաստրոֆիկ վիճակում է հայտնվել երկիրը այսինքն երբ արդակին պարտքը արդեն իսկ հասնում է 6 միլիարդի, երբ մեր բյուջեն 2.5 միլիարդ է, երբ արդագաղթը, աղքատությունը, գործազրկությունը խեղդում է մեր ամբողջ ժողովրդին, եւ այս պայմաններում, երբ շուշ 10 միլիարդ արդահոսք է եղել Հայաստանի Հանրապետության կապիտալի, ինձ թվում է պետք է անպայման հիմնովին լուրջ քայլեր ձեռնարկել, այլևս հապաղելու ժամանակ չկա։ Այս ամեն ինչը վկայում է այն մասին, որ երբ ցանկացած թվային տվյալ ոչ միայն մտահոգիչ է, այլ իրականում, երբ կորապես ուսումնասիրում եւ վերլուծում ես, զգում ես, որ բերելու է անդառնալի հետևանքներ։ Դուք այս ուժի հետ երկար ճանապարհ եք անցել, նկատում եմ այս խնդիրները այս ժամանակ։ Չէիք նկատում, երբ կոալիցիայի հետ կազմել։ Ես ձեզ կուզենամ հիշեցնել եւ փաստերով ասեմ, մենք միշտ մեր որտեգրած սկզբունքներին տեր ենք եղել, անկախ նրանից, եղել ենք կոալիցիայում, դա ինքնանպատակ չի եղել, եղել ենք իշխանությունում, թե ընդդիմությունում, միշտ մենք տեր ենք կանգնել մեր սկզբունքներին։ Այո, մենք լինելով նաև իշխանության մեջ այս արդարավոր ամեն երևույթ քննադատել ենք վայրի սեպականաշնորհումը մշտապես քննադատել ենք որը մեր երկրին հասցրեց այն օրին ինչ է դա չի եղել 2003-ից 2007 թվականների ընթացքում եղել է մշտապես քննադատել ենք տեղերը ցույց ենք տվել այն ժամանակ առաջիններից մեկն էր Արթուր Բաղդասարյանը որ վերասկիշ պալադի հաշվետվությամբ ամրագրված բոլոր խախտումները թե ինչպես են ջրի գնով փոշիացվել մեր բոլորի սկույկը ուղարկես տադախազություն քրեական գործեր հարուցվեցին հարյուրավոր միլիոններ հետ վերադարձվեցին բյուջե եւ այլն այսպես կարող են բազմաթիվ օրինակներ բերել եւ բնականաբար մենք պայքարել ենք եւ միշտ պայքարում ենք Պարոն Մարգարյան Գյումրիում ինչպես է փորձելու հաղթել։ Երկընդդիմությունը առանցին, ասում է, տարբեր վեկտորներով փորձում է, որովհետև իշխանության հետ պայքարի դուրս գալ եւ համագործակցել։ Մենք ամրագրել ենք իրական, իսկական ընդդիմության մեջ տեխնազուների մեջ համագործակցություն, մենք սերդորեն համագործակցում ենք եւ դա գիտի ամբողջ Գյումրին, խոսքը վերաբերում է ընդդիմությունը ներգրավող քաղաքական ուժերիս եւ տեխնազուներիս։ Իսկ ինչ վերաբերում է Գյումրու ընտրություններին, կոնկրետ ես կխոսամ իմ մասով, մեր քաղաքական թիմի մասով, եւ հայկական վերածնունդը ներգրավել է բավականին հավակնոտ ծրագիր մեր քաղաքական ուժը, մենք ներգրավել ենք բավականին պրոֆեսիոնալ թիմ, այսինքն հավականու այնպիսի տեխնազուներ, որոնց ամբողջ Գյումրին ճանաչում է։ Իսկ Գյումրին միշտ ես պետք է վստահեցնեմ ձեզ, Սիրանուշյան, որ գիտեք, արեստի ու արվեստի քաղաք է, Գյումրին մշակույթի ու սպորտի քաղաք է, մեկ բառով ասած Գյումրին մեծերի քաղաք է։ Եվ արժանապատիվ գյումրեցին, նամուսի ու թասի պետեր գյումրեցին, արդեն իսկ իրա մեջ ընտրությունը կատարել է։ Նրան որևէ մեկը չի կարող մոլորեցնել, որևէ մեկը իր արեստածին են որոշ կուսակցություններ, որ գրանցել է եւ մի քանի հոգով փորձում են այսպես պայքար ստեղծել Գյումրիում, դա չի անցնելու։ Եվ Գյումրին, մեկ բառով ասած, գիտեք, լինելով հայրաքաղաք, քաչ գիտակցում է, որ Գյումրին ոստան չի որևէ մեկի համար, որ կամ կներեքը ոչ մի գլուխ չի, որ ոմանք փորձեն Վարշավիրություն անել։ Պարոն Մարգարյան,
Balasanyan'ın ձեզ մրցակից համար մեկ հաշվի առնելով որ Balasanyan դաշինք է ձևավորվել հանրապետականը թե հանրապետականի տեխնատունը ներկայացած բայց պաստորեն դաշինքով է ներկայանալու գյումրեցիներին մի քանի հուսահատություն են արդեն իսկ հայտնելի են աջակցությունն այդ դաշինքին նախ ասենք որ դա ոնց որ մենք օրինակ ենք բերում որ ռեցինգային այս վարկանիշային ընդրակարգը դա քողարկված մեծամասնական նույն ընդրակարգն էր եւ նահանջքեր անցեցինք երբ 30%-ը դարձավ 50%, դե 50-50 շատ են տունվես տիվը մեզանում արդեն։ Հիմա նույնն է, երբ ասում եք Բալասանյան դաշինք, դա քողարկված տվերային հանրապետական կուսակցությունն է։ Իսկ դաշինքն է, ո՞ւմ է դա դաշինք կազմը։ Հանրապետականը կազմել է իր ֆրակցիայի հա անտան падգամավորների կուսակցությունների հետ դաշինք։ Ես չգիտեմ, դուք ժպտացիք թե ծիծաղեցիք, բայց էս է իրականությունը։ Գումրեցիները դրանք լավ գիտեն։ Թե ինչ է իրենից ներկայացնում այդ դաշինքը։ Գիտեք, լավ է կանխատեսելի լինելու եւ Գյումրին քաջատեղյակ է բոլոր իշ պրոբլեմներին, թե ինչ վերաբերմունք են ցուցաբերել բոլոր քաղաքական ուժերը եւ այն գործիչները, ովքեր այսօր մրցապայքարում են։ Բոլորին է համարում եմ տեխնազուներին։ Իհարկե, չհաշված այն տեխնազուներին, ովքեր հարեստացին են և իմիտացիա են փորձում ստեղծել, Գյումրեցին լավ գիտե, Գյումրեցին չի փոշիացնելու իր ցայնը։ Եվ Գյումրեցին ուղղակի մտածում են, որ լավորից չի գալիս, որ Գյումրեցին ամենաընդդիմադիր քաղաքն է և որովհետև շատ ծանր է սոցիալական պայմանները Գյումրիում։ Չի հաջողվելու ոչինչ։ Ես վստահություն բոլոր ուսուցիչների նկատմամբ ցենորաստեղծումները այստեղ ավելի։ Խոսենք փաստերով, մենք միշտ ճիգարով վստահության քվենք ստացել Գյումրիից եւ ընդհանրապես Շիրակի մարզից։ Եվ ես ընդամենը դուք ասեցիք անվստահություն, հագարակ լավ է վստահում են մեր քաղաքական ուժին, հայկական վերացնունդին, ինձ որպես ցուցակը մեր ավականիների առաջնորդող, լավ ճանաչում են Գյումրին եւ ես փաստերով խոսեմ, դուք ուղղակի կարող եք այդ փաստային տվյալները ստուգել։ Վերջի 2012 ընտրություններին մենք Գյումրու 82 տեղամասերից 17 տեղամասում ավելի քան 5300 վստահության քվե ենք ստացել։ Հետևությունը թողնում եմ ցես եւ մեզ լսողներին։ Իհարկե 12-ից հետո ավելի է իրավիճակ փոխվել եւ գնալով Գյումրեցին հասկացավ, քնադեց իր մաշկի վրա զգաց, որ այս ամենի պատասխանատուն, որ թշվառության մեջ է հայտնվել երկրորդ քաղաքը, դրա թիվ 1 մեգավորը այս իշխանություններն են, գործող իշխանությունները, ովքեր առիթներ ունեցել են ասելու, որ հասցրել են այդ վիճակին Գյումրիում։ Ես ցեզ վստահեցնում եմ, որ այս ծանր վիճակում գտնվող քաղաքը, գիտեք, շաբաթվա որոշ օրերին ըստ տարբեր վիճակագրությունների հազարավոր գյումրեցի երեխաներ եւ ծերեր սոված են քնում։ Իդեք ցավ է, բայց փաստ է այս վիճակը, որ մենք տեսնում ենք մեր աչքի դեմ։ Ուղղակի իշխանության տեխնազուները փորձելով, որ չգիտես կարողանան մոլորեցնել գյումրեցիներին, դա չի ստացվի։